Բարև ձեզ։ Այսօր Հայաստանի Հանրապետության Պետական Պարտքը եւ Պետական Բյուջեի ցուցանիշները հաղորդման ընթացքում կներկայացնենք ֆինանսների նախարարության թողարկած խնայողական արժեքտրոնային պարտատոմսերի պայմաններն ու առանձնահատկությունները եւ 2015 թվականի հոկտեմբեր ամսվա պետական բյուջեի կատարողականի վերաբերյալ հաշվետվությունը։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերն իրենց առանձնահատկությունների շնորհիվ էականորեն տարբերվում են կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ պարտատոմսերից։ Դրանք օգնում են քաղաքացիներին արդյունավետ, շահավետ եւ ապահով ներդնել խնայողությունները։ Կարևորագույն առանձնահատկությունն այն է, որ խնայողական արժեքտրոնային պարտատոմսերը տեղաբաշխում են միայն գանձապետական պահառու համակարգի միջոցով եւ վաճառվում են բացառապես ֆիզիկական անձանց։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսեր ձեռք բերելիս ներդրողներն իրենց եկամուտը ստանում են երամսյակային, կիսամյակային եւ տարեկան պարբերականությամբ արժեքտրոնների միջոցով, իսկ ժամկետի վերջում մարման օրը ստանում են վերջին արժեքտրոնային եկամուտը եւ ներդրված գումարը անվանական արժեքով։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերի առավելություններից է այն, որ այս դեպքում եկամտաբերությունը հայտարարվում է մինչև պարտատոմսերի ազատվաճառքը, որի շնորհիվ ներդրողները հնարավորություն են ունենում նախորոք մինչև պարտատոմսեր ձեռք բերելը հաշվարկել սպասվող եկամտի ծավալը։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերի տոկոսադրույքը սահմանում են Հայաստանի Հանրապետության առևտրային բանկերը թողարկման պահին, ելնելով ֆիզիկական անձանցից ներգրավող շամկետային ավանդների միջին տոկոսադրույքից։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերը գրավադրման, նվիրատվության և արգովաճարքի ենթակա չեն, սակայն հետգնման օրերին ներդրողներին հնարավորություն է տրվում ցանկության դեպքում պարտատոմսերը վերադարձնել թողարկողին և ստանալ մինչև հետգնման պահը հաշվարկված եկամուտները։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերի առավելություններից է նաև այն, որ ներդրողներն ազատված են բոլոր տեսակի միջնորդավճարներից, քանի որ պարտատոմսերը ձեռք են բերվում գանձապետական պահառու համակարգից։ Խնայողական արժեքտրոնային պարտատոմսերի ազատ վաճառքի արգայությունը հնարավորություն է տալիս ապահովել պարտատոմսերի ամենօրյա առաջարկ։ Այսինքն ցանկացած օր կարելի է այցելել գանձապետական պահառուի սպասարկման կետերից որևէ մեկը եւ ձեռք բերել տվյալ օրվա գնման գնին համապատասխան խնայողական արժեքտրոնային պարտատոմսեր։ Ներկայումս կարելի է ձեռք բերել 6 ամիս մարման ժամկետով եւ 3 ամիս հետո հետգնման իրավունքով 13% տարեկան եկամտաբերությամբ, 12 ամիս մարման ժամկետով եւ 9 ամիս հետո հետգնման իրավունքով 14% տարեկան եկամտաբերությամբ, 24 ամիս մարման ժամկետով եւ 15, 18, 21 ամիս հետո հետգնման իրավունքով 14.5% տարեկան եկամտաբերությամբ, 36 ամիս մարման ժամկետով եւ 27, 30, 33 ամիս հետո հետգնման իրավունքով 15% տարեկան եկամտաբերությամբ խնայողական արժեքտրոնային պարտատոմսեր։ Ֆինանսների նախարարության գանձապետական պահառուի միջոցով պետական պարտատոմսեր ձեռք բերելու համար անհրաժեշտ է այցելել սպասարկման կետեր, որոնք գտնվում են հետևյալ հասցեներում. Ամիրյան 23 կոտորակ 1, Հայ Էկոնոմբանկի տարածքում, Թոթովենցի փողոց, Ներփանցք 4, Հայ Բիզնեսբանկի նոր մասնաճյուղի տարածքում, Տիգրան Մեծի 24, Արջին Բանկի Էրեբունի մասնաճյուղի տարածքում, Կոմիտասի 49, Կոնվերսբանկի կենտրոնական մասնաճյուղի տարածքում, Հյուսիսային Պողոտա 10 կոտորակ 5, Արարատ Բանկի կենտրոն մասնաճյուղի տարածքում։ Կատարեք ապահով ներդրում պետական պարտատոմսերում և ստացեք կայուն եկամուտ։ Հիշեք, որ պետական պարտատոմսեր ձեռք բերելիս գործ եք ունենում անմիջապես պետության հետ, իսկ պետությունն իր թողարկած պարտատոմսերի համար պատասխանատվություն է կրում իր ամբողջ գույքով։ Այժմ ներկայացնում ենք պետական բյուջեի 2015 թվականի հոկտեմբեր ամսվա կատարողականի վերաբերյալ հաշվետվությունը։ Պետական բյուջեի ցուցանիշները 2015 թվականի հոկտեմբերին։ 2015 թվականի հոկտեմբերի պետական բյուջեի ընդամենը եկամուտները եւ դրամաշնորները կազմել են 95 միլիարդ 253 միլիոն դրամ, այդ թվում հարկեր եւ տուրքեր 93 միլիարդ 243 միլիոն դրամ, այլ եկամուտներ 2 միլիարդ 10 միլիոն դրամ։ Պետական բյուջեից բացվել է 123 միլիարդ 181 միլիոն դրամի ֆինանսավորում, որն ըստ տնտեսագիտական հոդվածների ունեցել է հետևյալ բաշխվածությունը։ Ընթացիկ ծախսեր 115 միլիարդ 76 միլիոն դրամ, կամ ֆինանսավորման 93.4%, այդ թվում աշխատավարձ 11 միլիարդ 725 միլիոն դրամ, ապրանքների եւ ծառայությունների ձեռքբերում 27 միլիարդ 402 միլիոն դրամ, պետական պարտքի գծով տոկոսավճարներ 9 միլիարդ 368 միլիոն դրամ, դրամաշնորներ 12 միլիարդ 795 միլիոն դրամ, սուբսիդիաներ 3 միլիարդ 116 միլիոն դրամ,
սոցիալական նպաստներ եւ կենսաթոշակներ 34 միլիարդ 381 միլիոն դրամ, այլ ծախսեր 16 միլիարդ 289 միլիոն դրամ, ոչ ֆինանսական ակտիվների հետ գործառնություններ 8 միլիարդ 105 միլիոն դրամ կամ ֆինանսավորման 6.6%-ը. Այս պայմաններում պետական բյուջեի դեֆիցիտը կազմել է 27 միլիարդ 928 միլիոն դրամ։ Ընդ որում, նշված ժամանակահատվածում գանձապետական պարտատոմսերի գծով զուտ ելքը կազմել է 1 միլիարդ 486 միլիոն դրամ։ Ներքին եւ արտաքին վարկերի փոխհատվությունների զուտ տրամադրումը 14 միլիարդ 364 միլիոն դրամ։ Արտաքին վարկերի զուտ մարումը 10 միլիարդ 83 միլիոն դրամ։ Պետական պարտքի եւ պետական պարտատոմսերի վերաբերյալ տեղեկատվություն կարող եք ստանալ www.minfin.am ինտերնետային կայքից։ Հեռախոսահամարներն են 011 910 422 եւ 011 910 416։ Այսօր այսքանը։